կարևոր է ամեն մի արցունի մեկ պատասխան, ինչ շատ են արցնում, թե ինչի հատկապես այս պատերազմական ծանր իրավիճակներում քիչ եմ խոսում, կամ ընդհանրապես չեմ խոսում, կամ մյուսների պես լուրեր չեմ հաղորդում. Դրա համար գտնենք ամեն մի հարցի մեկ պատասխան. Եթե մենք դիտում ենք Հայաստանից դուրս եկող ինֆորմատիկան, ինֆորմացիան, թե որքան ինֆորմացիա ենք մենք ստանում, և նույնը հայաստանաբնակները և բոլորս, և նույնը, օրինակ, ուկրաինական պատերազմի մասին, ապա տեսնում ենք նույն մարդկանց, նույն խոսքերը, մի օր մեկ տանկ ավել է խփվել, մի օր մեկ կիլոմետր ավել են գնացել, մի օր Նիկոլը երկու բառ ավել է ասել և այլն, և այդ հաղորդագրությունները դիտելուց հասկանում ես, որ այն մարդիկ, ովքեր միշտ պատրաստում են բլոգերները այդ ծրագրերը, ապա մեջ ըն մեջ դրանց այդ համարյա նույն մարդիկ են ամեն օր մասնակցում, և դա կոչվում է բլոգերների համակցություն կամ մեկ հոգով տասնապատիկի ծախսերը փակել, այսպիսի մի բան, ես մենք դրա համար չենք, և դրա համար, երբ որ ասում է, որ քեզ քարով խփելու են վաղը, ես ամեն ժամը մեկ դա չեմ հայտարարելու, այսինքն դու ինքդ հասկացիր և պատրաստվիր. Իսկ այժմ խոսենք երկու օր առաջ Բևեռի Վահեն բժիշկը հաղորդում էր կազմակերպել, և այդ հաղորդման ժամանակ մեկ կին էր ելույթ ունենում, սևատակելով Նիկոլ երևույթը, և միևնույն ժամանակ ինձ այստեղ դուր չեկավ, և ընդհանրապես բոլոր հայերի դեմ առաջարկում, կարող եք դիտել իմ ֆիլմերը, Նիկոլի գալու ժամանակ միակ կարևոր բանը, որ ասել եմ, կողացեք Նիկոլի հեռախոսը, կտեսնեք ում ստրուկն է այս պոռնիկը, երկրորդը ասել եմ, թող իրական ուժերը մասնակցեն, հետագայում սրան ռադան են, բայց ընդհակառակը իրական ուժերը հետ կանգնեցին, և սա իր քյանդրբադությունը կատարեց. Իսկ ինչ է նշանակում այդ կնոջ ասացը? Այդ կինը ասեց, որ երկու անգամ սխալվեցի քեզ ընտրելուց, նույնիսկ 21 թվականին, այսինքն դուրս է գալիս, որ դրանով, որքան մենք այս մասին խոսում ենք, այնքան փակում ենք անգլոսաքսերի, ամերիկացիների հնարավորությունները, այսինքն որ ազգովի աննասուն ենք, ազգովի հիմար ենք, և այս պոռնիկին երկրորդ անգամ նույնպես ընտրել ենք, դրա համար նման հաղորդումները կամ արտասահմանցիների հետ նման խոսակցությունները սահմանափակեք, սա ոչ թե ասում եմ միայն այդ կնոջ համար, շատ նշանավոր մարդիկ, ձեր իմացած հայեր, շատ գիտնականներ, արվեստագետներ և այլն նույն բանը կրկնում են, թարգեք այդ ամենը, պետք է ասել այսքանը, որ 20 թվականին օհոբոյով եկար, 60-70% ստանից դուրս չեն եկել, քեզ չեն կտրել, նույնը 21 թվականին կեղծի կատարեցիր, իսկ այն ինչը դուք ասում եք, պատասխանատվություն եք վերցնում ձեր վրա այնքանով, որ փակում եք Ամերիկայի Միացյալ Նահանգներին ձեզ օգնելու հնարավորությունը, դրա համար ամեն մի միտք արտահայտելուց մտածեք, նոր արտահայտվեք, այժմ Նիկոլի առեղծված, այդ ոնց եղավ, որ այս ձեռքի արյունը այսպես դուրս եկավ և դարձավ սիրտ, կամ ենտեղ ինչպես այդ կինն է նշում, հերոսի պապի փոխարեն այլ մարդու այդ տականքին բերեցին այդտեղ, որին մինչ օրս
որի նկատմամբ քրեական գործ չի բացվել եւ միևնույն ժամանակ չի սատկացվել այդ պորնիկը, որ նա Աբաջանի հայրը չէ, պապը չէ։ Երկրորդը, երբ որ դիտում ես սրա բոլոր շարժումները, ինչ է նշանակում, սա առաջի կեղծիքը, կեղծիքներից մեկը, որ Պուտին, Էրդողան, Ալիև ամբողջ դեմ տալու, սա է նշանակում համաշխարհային հասկացողությամբ ձեռքերի շարժումով։ Երրորդը, երկիրը կործանվում է ինքը տոնածառի մոտ ծափ է տալիս, այսինքն ձերն է, տալիս եմ ամեն ինչ, տեսեք ինչ ուրախ եմ, որ տվել եմ այդքանը։ Եվ այս խելագար շարժումները նշանակում են, որ ամբողջ ազգը խելագար է։ Դրա համար ամենակարևոր պահը էստեղ նույնպես հենց Նիկոլին դատի տալ, որ Նիկոլը ինքը ադեկվատ անձնավորություն չէ։ Համոզված ասում եմ, և սա ասում եմ նաև Բևեռին, որ Նիկոլը հոգեմետ դեղեր է ընդունում և հոգեմետ դեղեր ընդունողը չի կարող լինել երկրի ղեկավար։ Տալ Հայաստանում բժշկական ստուգման, որ նա ի վիճակի չէ լինելու վարչապետ, երկրորդը, եթե դա չէ քաղթի, ապա միջազգային բժիշկների միջոցով կարող է քաղթել, քանի որ այն ինչը ասում եմ, այդ ամենը իրականություն է։ Եվ երրորդը, եւ Նիկոլը, եւ այս տականքը երկուսն էլ հանդիսանում են օտարերկրյա լրտեսներ։ Նիկոլը հանդիսանում է Ռուսաստանի ՖՍԲ-ի օտարերկրյա լրտես, իսկ հանդիսանում է Եվրոպայի արևմուտքի, ավելի ճիշտ ասեմ, այլևս չօգտագործենք անգլիացի եւ այլն, արևմուտքի լրտես է հանդիսանում։ Սրա ֆունկցիան է քանդել, ավիրել Ռուսաստանը, որը հմուտ ձևով նա կատարել է, եւ մոտ օրերս ես գտնվելով եվրոպական մի քանի երկրների գյուղական վայրերում զարմացել էի, որ Հայաստանի կենտրոնում նույնիսկ սեփական տներ ունեցողները այդպիսի տներ չունեն, այդպիսի մշակված, հարդարված հողամասեր ծաղկանոցներով և այլն չունեն, որը գտնվում է եվրոպական գյուղերում։ Նույնը, եթե մենք բարձենում ենք Հայաստանով, այսօր Հայաստան, եթե մարդկանց բերենք, կամաչենք դրա համար, որովհետև քանդված, ավիրված, ոչնչացող երկիր է։ Նույնը Ռուսաստանի 90%-ը չհաշված այդ 3 մեգապոլիսները՝ Մոսկվան, Սանկտպետերբուրգը, Սոչին վերցրած միասին, մնացածը ամբողջը դա խայտառակություն, այդ ամբողջը հնամաշ ոչնչացող տնտեսություն և գյուղատնտեսություն և մարդկանց տները, ապրելատեղերը, բոլորը հնամաշ և ոչ նորոգված կամ վերանորոգելի են արդեն։ Եվ այս երկուսը կատարելով իրենց ֆունկցիան, սա կատարում է նաև այն ֆունկցիան, որպիսի Ռուսաստանի օլիգարխիան, այսինքն մոնղոլա-թաթարական այդ խունտան, հետագայում կարողանա Հայաստանը վերցնել կամ Թուրքիան, Ադրբեջանը, Հայաստանը ոչնչացնելուց հետո միանան իրար և կազմեն մի մեջ շղթա։ Սա է դրա նպատակը, որին իր վիզն է վերցրել, և որ Նիկոլը և Սերժը եղել են 16 թվականի դեկտեմբերին Լևոնի տանը, իր վիզը վերցրել է, որ այդ ամենը ինքը կանի, և Արցախը կտա, և Զանգեզուրը, և Հայաստանը։ Եվ այդ փաստը կարող են նաև ասել և Լևոնը, և կարող է ասել նաև Սերժը։ Իսկ Սերժը դրանից հրաժարվել է, որ ինքը իր ձեռքով չի կարող տալ։ Դրա համար կազմակերպեցին այդ ցիրկը, նշանակելով այս պորնիկին։ Հիմա սրա վերջը,
եթե չտրվի եւ այն ինչ նախորոք ասացի որ մեկ բնդի որ սրան ընտրել եք ասեք որ քեզ ընտրող չի եղել այ ոչխար ինչպես ես սերժի նման ուզես հաուրել կխփես դարձել վարչապետ այդ ձևով պետք է ասվի որպեսզի արևմուտքը հասկանա որ Հայաստանում երկու տարի առաջ էլ է մարդ եղել թե չէ անասունից ինչպես մարդ դարձակ թեկուս այդ հանրաճանաչներդ որոնք օգտագործում են այդ ամենը որ Նիկոլին ընտրել են այդ ժամանակ եւ ես ատելություն ունեմ մեծ ատելություն եւ ռուսների եւ թուրքազերիների նկատմամբ բայց չունեմ նրանց նկատմամբ ինչ որ այնպիսի հատկություն որ նրանց արածներից ես ջղայնացած եմ օրինակի համար չունեմ այդպիսի հատկություն ասեմ ինչի համար ամբողջ աշխարհը դա ջունգլի եւ ջունգլին ունի իր օրենքները ուժերը ոչնչացնում է փոքրին թույլին ինքը գոյատևելու համար եւ նրանք այսօր պետք է եւ ասեն Երևանն է մերն է եւ ամենը մերն է եւ մեզ ոչնչացնեն նրա համար որպեսզի իրենք լինեն այս լավագույն տերիտորիայի տերը չկա մարդ չկա պրոբլեմ նույնը ռուսները, նույնը թուրքերը, նույնը ազերիները, այստեղ ամբողջ մեղավորը մենք ենք, հայերս, երբ որ թողեցինք եւ Լևոնը Քոռը ինչ ցանկացավ արեց, դրանից հետո այդ երկու KGB-ի լրտեսները վերջում այս խեղկատակ պորնիկը։ Դրա համար մենք մեզ պետք է մեղադրենք, ոչ թե օտարին եւ օտարի ձեռքը չպետք է գնանք խնդրելու։ Եվ դրա համար այսօրվա կարևոր լուրը նաև, որ բժշկամը ինչ է առաջարկում, 30-ին իրար հետ ունեցանք խոսակցություն և խոսակցության ժամանակ ինքը մոտավորապես այս տեքստը ուղարկեց ինձ, ես մի քիչ ձևափոխել եմ, որ ավելի կարճ լինի, ինչ է նշանակում այս նյութը. Հայ ազգի բնաջնջման և էթնիկ հողի օտարման մոտալուտ վտանգի պատճառով Արաբ Պապյանին առաջարկում եմ կամ նրանց, ովքեր անմիջապես կապ ունեն ԱՄՆ-ի Անգլիայի հետ և կարող են նրանց հետ բանակցել, ԱՄՆ-ի հետ բանակցել հավասարը հավասարի և Հայաստանի Հանրապետության և էթնիկ հողի չոչնչացման համար առաջարկել իմ տեզերքի հայտնագործությունը, որը ավելի թանկ է, քան ամբողջ մոլորակի արժեքը։ Տալիս եք տեզերքի գաղտնիքը և հիմնարար գիտության հիմքը, փոխարենը Վիլսոնի Հայաստանը ամբողջությամբ, այն երեք վիլայետն էլ հետը, որը իբր պետք է հանդիսանար սամանագից Հայաստանի և Թուրքիայի միջև և Կիլիկյան թագավորությունը։ Փոխարենը կստանաք տեզերքի ստեղծումը և նրա շարժող ուժերը ամբողջությամբ հիմնարար գիտության հիմքը, միևնույն ժամանակ նաև փոքր մակետների միջոցով կկատարվի փորձեր, որը ամբողջությամբ կապացուցի, որ այդ ամենն է միակ ճշմարտությունը և այն ինչ ֆիզիկայի աստղագետության դասագրքերում է գրված, այդ ամենը խաբեություն և սրիկայություն է։ Տիեզերական մարմինների տարօրինակ շարժումները, ինչպես գիտենք տիեզերքում նաև տարօրինակ շարժումներ կատարում են գալակտիկաներ, տիեզերական մարմիններ, Սև անցքերի և տարօրինակ գալակտիկաների գաղտնիք։ Ինչպես գիտենք, կան գալակտիկաներ, որտեղ աստղերը չեն շարժվում կեպլերյան օրենքներով։ Ինչ է այդպես։ Եվ նմանատիպ հարցերի ամբողջությամբ պատասխանը կստանան, որը նույնիսկ երկիր մոլորակի ամբողջ արժեքից ավելի թանկ է, փոխարենը մենք պահանջում ենք սա։ Եվ պետք է հավասարը հավասարի հետ, քանի որ ոչ մի հայ հարուստներ,
նույնիսկ 20-100 միլիարդ փող չեն հավաքի, նույնիսկ միլիոն չեն հավաքի, ոչ էլ հայերը կհամախմբեն, կհավաքեն, նույնիսկ Արապապյանի համար 6 միլիոն չեն հավաքում, որպեսզի Հայաստանի իրական վիլսոնյան փաստաթուղթը օրինական ուժ ստանա. Դրա համար միակ մարդը, որը մեր բարեկամը բժշկամարը առաջարկում է, սա է, եւ սա է ամենակարևորը. Այս արժեքով մենք կարող ենք ԱՄՆ-ի հետ հավասարը հավասարի հետ բանակցել, փոխարենը ստանալ նա, ինչը մեր հայրենիքն է. Այսինքն մենք մեր հայրենիքը գնում ենք, ոչ թե մեր հայրենիքի տականքները, որը 2 միլիոն Հայաստանում են նստած, մի 8 միլիոն էլ արտասահմանում, ձերքերը ծալած սպասում են, թե ով պետք է բերի և 5 հարկանի տուն սարքի հողամասով նվիրի իրենց Հայաստանի կենտրոնում։ Այսքան այս մասին, այժմ մի տխուր լուր, որը 10-15 օրից ավել չեմ ցանկանում ասել, Կարսի անկումը։ Երբ որ մեղադրում էին անգլիացիներին, նույնիսկ վերջերս Ռուսաստանից եկած տականքներ կան, որոնք Հայաստանում իբր ելույթ են ունենում, անգլիական նավերը չեն բարձանա, սա չի նշանակում, որ ես աշխարհի կառավարությունը փոխարինում եմ այլով, այնինչ ասել եմ նախկինում, աշխարհի կառավարողները նույնն են, և աշխարհի կառավարողների համար հայերիս մնալը թեկուս փոքրիկ տարածությունում ցանկալի է նրանով, որ մենք այժմ ուշադրություն անգլիացիների համար, որոնք աշխարհի տերն են, Հայաստան կոչվածը մնալ ավելի օգուտ է իրանց, քան ամբողջ հայերս աշխարհով մեկ ծվրվենք։ Բացատրեմ ինչի։ Հայերի մեջ մինչև Լևոնի այդ խեղաթյուրումը, պոռնկություն և այլն, հայերի մեջ նստակյաց և բարոյականությունը բարձր մակարդակի վրա է, հայ կնոջ գենը 50,000 տարի երբեք չի փոխվել, միևնույն ժամանակ հայկական նորմալ ընտանիքների ծնվում են գիտնականներ, արվեստագետներ և բարձր կարգի մտածողներ։ Իսկ եթե մենք վերցնենք օրինակի համար Ամերիկա, Ռուսաստան և այլ հայերի, այնտեղ արդեն թուլանում է այդ կապը, նրանք սա ուսումնասիրել են մոտ 1500 տարի մեր մասին, դրա համար ինչ որ տեղ մեր հողում, թեկուս Օսմանյան կայսրությունում, հետագայում Ռուսաստանում այդ Նիկոլի ասաց 29,800-ի մեջ թողնելով մեզ, այդպիսով նրանք իրենց օգնեցին հայերի տված գյուտերով և ամեն ինչով, ինչպես գիտեք նաև բժշկամարը նույնպես Հայաստանից է մեկնել։ Ճիշտ է, այժմ մեր ընկերները բոլորը Բրազիլիայում են, բացի իրենից, որը բնակվում է աֆրիկական կենտրոնական երկրներից մեկում, Մբուբայի մոտ, բայց դա չի նշանակում, որ նա Հայաստանից չէ։ Դրա համար նրանք Կարսին տվել են, միևնույն ժամանակ, երբ որ հայերը պահանջում են Կիլիկյան Հայաստանի գումարները, Կիլիկյան Հայաստանի գումարներով են անգլիացի գնել այնքան զենքեր, որ ամբողջ Կարսի Պարիսպը մինչև վերև զենքերով էլ լցված, և հայերը դավաճանելով իրենք իրենց, դավաճանելով անգլիացիներին, միևնույն ժամանակ խայտառակ անելով անգլիացիներին այդքան զենքը տալուց, որովհետև նրանք դա գնել են նաև Կիլիկիայի գումարներով, հայերը հանձնվում են, և միևնույն ժամանակ այդ զենքերը բաժանվում է թուրքերի, ռուսների միջև, որոնք թուրքերը դրանից հետո նորից կատարում են հայերի այդյան հոսքը, իսկ ռուսները իբր օգնում են, նույնը կատարել են նաև ռուսները։ Դրա համար 10 օր առաջ տեղի ունեցած 21-ի, որից հետո այսօր կարծեմ պետք է տեղի ունենա Չարզի
թագադրությունը 21-ի հանդիպումը, որը տեղի ունեցավ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, նրանք արտահայտվեցին այսպես, որ այդ ժամանակ նույնպես օգնել ենք. Եվ նրանք լավ գիտեն, որ ամբողջ Արցախը ռուսամետ է, Հայաստանի 80%-ը նույնպես ռուսամետ է, որովհետև Հայաստանում աշխատանք չկա, ովքեր մեկնել են արտասահման, մեկնել են, մի մասն էլ տղամարդիկ մեկնում են Ռուսաստան աշխատում, և Ռուսաստանում շատ հայեր կան նույնպես, որոնք Հայաստանից մեկնել են Լևոնի ժամանակվանից սկսած, նրանք դա լավ գիտեն, և եթե դուք մտածում եք, որ նրանք ձեզ պետք է օգնեն, կան Նիկոլին կհանգեցանեն, ձեզ օգնեն և այլն, սխալվում եք. Նրանց տված հաշվետվության մեջ այս ամենն էր շեշտված, և շեշտված էր նա ինչ քիչ առաջ ասացի, որ նույնը երախտամոռ եք լինելու նրանց կատարածի համար, թե պետ այսօր Հայաստան չեն լինի, եթե Անգլիան և ԱՄՆ-ը չկանգնացնեին Ալիևին, իսկ Ալիևին կանգնացնելուց հետո Ալիևը զանգում էր և Մոսկվա և Անկարա, նրանք էին իրենց տակները լցնում, ապա այսօր ոչ Զանգեզուր կլիներ, ոչ Սևան կլիներ, ոչ էլ Երևան կամ Հայաստան. Դրա համար խելքներդ, գլուխներդ հավաքեք, հասկացեք, որ նրանք տալիս են ահազանգ, իսկ դուք պատրաստ եք. Եթե Ժիրայր Սեֆիլյանը, Արա Պապյանը գնում են այնտեղ, նրանք հարցնում են, իսկ դուք պատրաստ եք, դա չի նշանակում, որ նրանք հարցնում են, դու ինքդ քո մարմնով, քո ուղեղով, որպես անձ, դու պատրաստ ես, ասելով դուք պատրաստ եք, այսինքն Հայաստանը պատրաստ է դրան, իսկ Հայաստանում պատրաստ չեք, հատկապես Արցախում պատրաստ չեն դրան, դրա համար պատրաստվեք, և այլևս նման բաների մասին չեմ խոսի, և նաև այս լուրի մասին բոլորը ուրախության մեջ են, որ Չինաստանը ապտակեց Ռուսաստանին և Ուկրաինայի դեսպանատուն է բացում, և իբր Ռուսաստանը ագրեսոր է հանդիսանում նաև քվեարկեց Չինաստանը, բայց Չինաստանը և Ռուսաստանը խաղում են իրենց գաղտնի խաղը. Մոտ տարածություններում գտնվող մի խելացի անձնավորություն հայտնել է մեր իմացած մարդկանցից Իվան Իվանովիչին, և մենք ունենք այն լուրը, որ ռուսական ատոմները, որոնք կոմունիստական ատոմային զենքերն էին, որոնք գտնվում են գետնի տակ, և նրանց մեծ մասի վառելիքը ընդհանրապես լցված չէ, այդ ժեշտերը երկաթը և այլն ժամանակի ընթացքում փտել են, և ռակետ գլխույկը, որը վերևում է նրան, ինչ է տեղի ունեցել, ինչ է կատարվում այս վերջի երեք ամիսների մեջ, ասեմ. Չինաստանից բերվել է 12,000 մարդ, ամեն մի ռակետի համար մոտարապես 6,000 մարդ, փորվել է այսպիսի անցքեր դեպի ռակետը հեռավից, որպիսի ամերիկացիք չնկատեն, որ ռակետում գործողություն է կատարում, շատ փոքր քանակությամբ մետաղյալ լիստեր է տեղափոխում այստեղ, փոխարինվում է ռակետի լիստը դրանով, և նոր տեխնոլոգիաների շնորհիվ կարող են այստեղ լրիվ վերանորոգել ռակետը, որտեղ ռակետի բակը, որտեղ պետք է լցվի վառելիքը, միևնույն ժամանակ նրա գլխույկի ամրացումը և հետագայում ինչպես պետք է ունենա վառում է, այդ ֆարսոնքը նույնպես լրիվ ամբողջությամբ վերանորոգվում է, և հեռվից բերվելով այդ ամենը շատ ծածուկ է կատարվում, նույնիսկ երկու մեքենա միասին չեն գալիս, մեկ մեքենա, ժամանակին էլ մի մեքենա բաց, ինչ-որ ճանապարհին կանգնելով փչացել է վերանորոգում, ինչ-որ ճանապարհով անցնելով, և այսպիսով արդեն 10 ռուսական ռակետներ վերանորոգված է, և հաջորդ, որը երեք ամսում
կարողացել են վերանորոգել եւ հասցնել միգուցե կատարելության այդ ռակետները, այժմ նրանք տեղափոխվել են այլ ռակետներ վերանորոգելու համար։ Միգուցե ավելի շատ է վերանորոգվում Իվան Իվանովիչի տված տվյալների համաձայն, Չինաստանը խաղում է այստեղ ինչպես Ռուսաստանն է խաղում, հայերի նկատմամբ իբր բարեկամ է եւ ընդհակառակը Հայաստանի առաջին թշնամին Ռուսաստանն է, նույնն էլ կատարում է Չինաստանը խաղալով կրկնակի եռակի խաղ աշխարհի տերերի, աշխարհի եւ Ռուսաստանի հետ։ Այն ամենը, ինչ ցանկանում էի ասել, եւ ամենակարևորը էստեղ Նիկոլը, ինչպես հիշում եք, կար մի տղա անձնավորություն, որը փախել էր Ղազախստան, ասաց, որ Նիկոլի 6-րդ կեքը այդ բոլորը, իբր որոնք հեղափոխություն արեցին, այդ հիմիկվա արտաքին գործերի մինիստրը, այդ Ալենը, Գերագույն խորհրդի եւ այլն, սրանք ամեն շաբաթ գնում էին Վրաստան, Թիբիլիսիում հանդիպում ազերիներին, որոնք 2-3 միլիոն գումար էին տալիս վերադառնում։ Նիկոլը վաճառել է եւ Նիկոլի վրա ունեն ալիբի։ Նիկոլը դրա համար, եթե ինքը ցանկանալ այսօր լինել ամենապարկեշտ մաքուր հայ, ասելով այսքան արել եմ ինձ ներեք, ոչ ոք իրեն չի ների, ինքը դա լավ գիտի եւ մինչեվերջ տանում է իր խաղը, նրա համար ավելի լավ է ազերիները հաղթեն, հայերը ոչնչանան, իր կեղտոտ սրիկար լինելը վերանա, նույնն էլ Լևոն այդ 4-ի եւ մնացածի, քան ինքը կատարի հայանպաստ մի լավ քայլ։ Դրա համար լավ հասկացեք եւ ամենակարևորն է, որպեսզի ոչնչացնեք այս պահին, այս տականքին, ինչպես նաեւ Պուտինին կոչնչացնեն։ Այստեղ Ուկրաինայի համար հարց է տրվել, Ուկրաինան Ռուսաստանը ոչնչացրել է այնպես, որ քաղաքներ կան աշխարհի երեսից սրբել է, միայն անուններն են մնացել, հենց դա էլ աշխարհի տերերին պետք էր, եւ հիմա պետք է որպեսի ատոմային կռիվտ նաեւ տեղի ունենա, որը կոչնչացնի թե Եվրոպայի, թե Չինաստան, Ընդկաստան, Պակիստան եւ այլն այդ բոլոր երկրների մեծ մասը, թեկուզ հենց Չինաստանի ղեկավարն էլ գիտի, որ իրենց մոտ էլ է ատոմային ռումբեր պայթելու, որպեսզի իրենց կեսը վերանա։ Հայաստանում դա տեղի չի ունենա, Հայաստան-Ադրբեջան դա տեղի չի ունենա, Վրաստան դրա համար կարող է հանգիստ լինել, իսկ այն, որ պետք է օր առաջ ոտքի կանգնեք, դա փաստ է։ Եվ նախորդ ֆիլմերից բերեմ նորից այդ օրինակը, որպեսզի հասկանաք, դուք չուրախանաք նրա համար, որ Ալիևը հաղթեց, որ Հայաստանը օգտագործել է Ադրբեջանի ջրային տարածությունները եւ այլն եւ այլն, դրա համար պետք է օրինակի համար 50-ից 700 միլիոն վարկ պարկ վճարի, դրա համար ինչ որ Զանգեզուր է տալիս, այդպիսի բան չի լինելու։ Նիկոլը պարտվելու է, որպիսի Հայաստանը պարկի դիմաց անցնի Ռուսաստանի կազմի մեջ, եւ դրանից հետո անմիջապես Վրաստան, Ադրբեջան կասնեն Ռուսաստանի կազմի մեջ, Մոսկվայում կկանչեն 3 սրիկաների, կասեն, որ ամբողջը պետք է կոչվի Անդրկովկաս եւ պետք է ընտրվի Անդրկովկասի ղեկավար, ազարիները շատ լինելով կլինի կենտրոնը Բաքուն, եւ դրանով ղեկավարը նույնպես Բաքվից, եւ դրանց հետո կքշվեն հայերը եւ վրացիները Ալտայսկի կրարը, մենք կլինենք Ալթայի ծնված, իսկ ազերիները կլինեն հայկական լեռնաշխարի բնակիչներ, 100,000 տարի հետո այդ ամենը կմոռացվի։ Դրա համար խելքներդ, գլուխներդ հավաքեք եւ Նիկոլին ժամ առաջ հեռացրեք եւ հասկացեք ձեր ճակատագիրը ինչ է լինելու, երբ որ լինեք Անդրկովկասի հանրապետության բնակիչներ, ազերիները գալու են ձեր տան մեջ ձեզ էլ բռնաբարեն, ձեր կնոջն էլ, ձեր երեխային և ձեր ունեցածն էլ վերցնեն։ Այսքան